Սիրելի գործընկերներ, այս տեսահողությունը կօգնի ձեզ մարդկանց տրաֆիկինգի զայրի նկարումների ժամանակ ապահովել այնպիսի պրոֆեսիոնալ վերաբերմունք նրանց հանդեպ, որի շնորհիվ դուք կպահպանեք ոչ միայն չվնասելու սկզբունքը, այլև կօգնեք զոհին հնարավորինս արագ վերաինտեգրվել հասարակությանը։ Այսօր նկարանումներին որպես տրաֆիկինգի պայմանական զոհ մեզ կօգնի դերասանուհի Սայդա Մայլանը։ Նախ մի քանի խորհուրդ նկարանումների կազմակերպման հետ կապված։ Նկարահանման սրա տեսախցիկը, լույսերը, ձայնագրող սարքերը պատրաստեք նախորոք, մինչ հերոսի հետ հանդիպումը։ Դրա շնորհիվ դուք ոչ միայն չեք հոգնեցնի ձեր հերոսին և որակյալ հարցազրույց կստանաք, այլև կկրճատեք նկարահանման ժամանակը։ Դուք դա կարող եք անել փոխարինելով հերոսին, ասենք ձեր օգնականով։ Նույնացումից խուսափելու համար հերոսին առաջարկեք նկարահանման գալ այնպիսի հագուստով և սանրվածքով, որոնք սովորաբար չի կրում։ Հերոսին հանդիպելուց հետո, մինչև նկարանումը սկսել է, կրկին հավաստիացրեք նրան, որ ինքը ճանաչելի չի լինելու, և որպես հաստատում ձեր խոսքերի, փորձնական մի կտոր նկարեք և ցույց տվեք իրեն։ Այդ դեպքում հերոսի լարվածությունը ամբողջովին դուրս կգա և նա ամբողջությամբ կլինի թեմայի մեջ։ Մինչ նկարանում սկսելը, հերոսի հետ պայմանավորվեք, որ իրեն դիմելու եք ոչ թե իր անունով, այլ մեկ ուրիշ անունով, և նկարանման ամբողջ ընթացքում նրան դիմեք միայն այդ անունով։ Նկարանումները սկսելուց առաջ անջատեք թարթող և ուշադրություն շեղող լույսերը, այդ թվում նաև տեսախցիկի կարմիր լույսերը։ Երբեք մի խոփեք հերոսին ասելով, թե տեսախցիկն անջատված է, եթե այն իրապես անջատված չէ։ Միշտ ապեք անջատել տեսախցիկը, երբ հերոսը լռում է և երկար դադար է պահում, քանի որ երկար պահված դադարից հետո, որպես օրենք, հերոսները ասում են շատ կարևոր բաներ։ Երբեք ցույց մի տվեք, որ հոգնել եք հերոսի այսպես ասած ոչ արդյունավետ հարցազրույցից։ Տեղում ջնջեք փորձնական նկարանումների նյութերը, որտեղ հերոսը դեռևս ճանաչել է, և մի թողեք դրանք հետագայում անելու համար։ Փորձը ցույց է տալիս, որ որպես օրենք դա մոռացվում է և նյութն ընկնում է անցանկալի ձեռքեր։ Հում նյութերը պահեք անհասանելի տեղում, և օրենքով պահանջված ժամկետ լրանալուց հետո հետագա նախորժություններից խուսափելու համար անպայման ջնջեք։ Այժմ նկարանման տեխնիկական հնարքների մասին։ Այս ուղեցույցի սահմաններում դիտարկելու ենք նկարանման երկու հիմնական տարբերակ։ Նկարանում որևէ տարածքում բնական լույսի օգտագործմամբ և նկարանում որևէ տարածքում արհեստական լույսի օգտագործմամբ։ Քանի որ ձեր պրակտիկայում դուք հանդիպելու եք այս երկու տարբերակներից որևէ մեկին։ Այժմ դիտարկենք նկարանում բնական լույսի օգտագործմամբ։ Այս դեպքում, ինչպես ասում են, նկարանման հրապարակի տերը դուք չեք։ Հերոսին տեղավորում ենք տեսախցիկի և բնական լույսի միջև, որպեսզի բնական լույսի աղբյուրը ծառայի հակադարձ լույս, կամ ինչպես ասում են, կանտրավոյի լույս։ Միշտ հիշեք, բոլոր կադրերում հերոսը պետք է լինի անճանաչելի, սակայն երբեք չպետք է կորցնի վիզուալ հուզականությունը։ Նկարանում արհեստական լույսերի օգտագործմամբ։ Այս դեպքում, ինչպես ասում են, նկարանման հրապարակի տերը դուք եք։ Լույսերը դասավորեք այնպես, որ ունենաք հակադարձ լույս, որի շնորհիվ հերոսի պատկերը էկրանին կդառնա սիլուետային, պահպանելով շարժումների դինամիկան։ Լույսի աղբյուրը տեղադրելուց հետո տեսախցիկի դիաֆրագմայի միջոցով աստիճանաբար փակեք լույսը, այնքան մինչև հերոսի դեմքը սևանա և դառնա անճանաչելի։ Այս էֆեկտին կարելի է հասնել լույսի մեկ սարքի միջոցով։ Այս դեպքում մենք օգտագործել ենք մեկ ուղղորդված լույս։ Մեկից ավել լուսային սարքերի օգտագործումը հնարավորություն է տալիս որոշ լուսային շեշտադրումներ անել, որոնց շնորհիվ կադրը ավելի ազդեցիկ է դառնում։ Օրինակ, ուղղորդված լույսով կարելի է լուսավորել, ասենք, ձեռքերը։ Ես վստահ եմ, որ մարդ ճարահատյալ վիճակում հաստատ կարողանում է ինչ-որ երկրից։ Միշտ հիշեք, որ ձեր պատրաստած նյութը պետք է օգնի տրաֆիկինգի զոհին վերադառնալ նորմալ կյանքի և ոչ թե ակարակա։